Ուղղակի սենց մի տեսակ, չգիտեմ ինչ ասեմ, զարմացած եմ, կամ լավ ուրիշ բան չկար, այդ պահին պետք էր գնալ ինչ-որ կլիպ նկարել, իրադարձությունների ժամանակ, պետք է շտաբ ձևավորվի, արագ, և չի ձևավորվի շտաբը, ընդհանրապես մեր մոտ այդ կուլտուրան չկա, ոնց որ այդ կներեք բարդակ լինի, թողեք թող մարդիկ, լրագրողները ձեր մասին ասեն, ոչ թե դուք ինքներդ ինքնա փիարվեք։ Իդեպ այդ ասֆալտի պահով պարզվում է, որ այդ տեղի քաղաքացիական պայմանագիր կուսակցության անդամը ինքը իր փողոցն է արել, 4-րդ փողոցը թե որը։ Բայց 4 տարի ինչ էիք անում, Արսեն Թորոսյան, դուք նույն իշխանության մեջ մնացել եք, բայց հետևողական լինեիք։